Կարեն Ասատրյան։ Նա Եղեգնաձորի բժշկական կենտրոնում իր գործունեությունը սկսեց դեռևս 2002 թվականից, ղեկավարելով արյան փոխներարկման բաժինը, ապա նշանակվեց բուժական գծով տեղակալ։ Ասել է, թե բժշկական կենտրոնի ամեն մանրուքին է տեղյակ տնօրեն Կարեն Ասատրյանը։ Լիովին ծանոթ է թե բժիշկների գործունեությանը, թե միջին բուժանձնակազմի։ Մասնագիտությամբ վիրաբույժ Կարեն Ասատրյանը Մխիթար Հերացու անվան Երևանի պետական բժշկական համալսարանն ավարտելուց հետո որպես ընդհանուր վիրաբույժ Ավդալբեկյանի անվան բժիշկների վերապատրաստման ինստիտուտում անցել է օրդինատուրա, ապա վերապատրաստվել Յուլյանի անվան արյունաբանական կենտրոնում։ Թեև բուժհաստատության ղեկավարները երբեմն գերանությամբ են նայում գործող բժիշկներին, Կարեն Ասատրյանը հիվանդի հետ աշխատելու ելքը գտել է, մշտապես գոնե խորհրդատվությամբ պրակտիկ բժշկի կողքին է։ Ու Վայոց ձորի մարզի այս հիվանդանոցի բուժանձնակազմին Եղեգնաձորի ու հարակից բնակավայրերի բնակիչները վստահությամբ են դիմում, քանի որ քաջատեղյակ են, բժիշկները փորձառու են, տնօրենը պահանջկոտ, ուստի հիվանդությունը հաստատ բուժելի է։